Դե ինչ, ուժայինները իրենց ներկայացուցիչներին Մայր Աթոռից դուրս հանեցին, ներքին զորքերը նույնպես հեռանում են Մայր Աթոռի տարածքից, չդիմացան ժողովրդի եւ հոգեւորականների ուսուսի ճնշմանը։ Սա չի նշանակում, որ Նիկոլը հրաժարվելու է իր մտքերից, իր նպատակներից եւ թուրք-ադրբեջանական դրածո իշխանությունը Հայաստանում փորձելու է ամեն ինչ անի, որ սասանի հայկականության վերջին հենասյունը հայ առաքելական եկեղեցին։ Ու մեզնից է այլևս կախված, դա իրենց մոտ հաջողելու է, թե չէ։ Շնորհավորում եմ ԱԱԾ տնօրենի ԺՊ-ին, որովհետև ինքը նվաճեց Նիկոլական դրախտում իր տեղը ուղիղ Արսեն Թորոսյանի կողքը։ Ինչ չէր տեսել Մայր Աթոռը, դա տեսավ ձեր շնորհիվ։ Սպասում ենք, որ ռումբեր էլ պայթացնեք այստեղ, որպեսզի պատմության մեջ ձեր անունը գրվի ոսկեզօծ նիկոլական տառերով։ Էջմիածնում ենք, այստեղ ենք լինելու այնքան, ինչքան որ որոշի սրբազանը, ինչքան որ պետք լինի։